սիրելի, հայրենակիցներ սիրելի, աշխարհաս փյուր հայր, իմ կոչը նրանում է, որ բոլորս պետք է կանգնենք մեր երկրի կողքին, մեր բանակի կողքին, և պետք է ամեն կերպ օգնենք, որպիսի մեր երեխաները ոչ թե դառնան նահատակված հերոսներ, այլ կենդանի հերոսներ. Իմ կոչը նրանում է, որ բոլոր այն կարող մարդիկ, ովքեր կարող են ինչ-որ աջակցությամբ, ինչ-որ կերպ օգնել մեր բանակին, մեր երկրին, մեր հիմնադրամին, պետք է այդ ամենը կատարենք։ Եվ կցանկանայի մի բան էլ ասել, որ բարձր ձայնով հայրենասիրական երաժշտություններ լսելով կամ քաղաքում պտտվելով մենք չենք օգնում կամ չենք ոգևորում դրանով մեր զինվորներին, մենք բոլորս պարտավոր ենք իրենց կողքին լինելու ու պետք է լինենք։